Նախագահի հրավիրած խորհրդակցության ընթացքում քննարկվել են Ստեփանակերտի զարգացման հետ կապված հարցեր։ Նախատեսվում է ավտոկայանի տարածքի բարելավում, ընդարձակում հարակից տարածքների հաշվին։ Մենք ակնկալում ենք, որ այս նոր ծրագիրը, որը ձեր հանձնարարությամբ նախագծում ենք իրականացնել, հարակից տարածքը, որը հանդիսանում է պետական սեփականություն եւ այս փուլում չի օգտագործում, նախագծենք որպես ամբողջական, մեկ ամբողջական ավտոկայանի տարածք։ Հիմա մենք աշխատում ենք տեխնիկական պայմանների ձևավորման վրա, հույս ունեմ մոտ օրերը կունենանք արդեն առաջարկություն, որ կդնենք նախագծողների առաջ։ Նախկին սպեցնազգայի տարածք ամբողջությամբ քանդում ենք, ընդարձակում ենք, շատ մեծ կապիտալ ներդրումներ չեն կանում, այսինքն եղած հնարավորությունները, ինչ կա ավտոկայանի շենքին, գումարում ենք անհրաժեշտ ծառայություններ կամ չգիտեմ շենքուշինությունների նախագիծը արդեն որտեղ սպասստացի եւ այդ տարածքից մը ամբողջությամբ բավարարում։ Այս ամենը կարտասովի գալիք տարվա բյուջեում։ Նախագծով կզբաղվի էկոնոմիկայի եւ արտադրական ենթակառուցվածքների նախարարությունը։ Օրակարգում է մայրաքաղաքի փողոցների բեռնաթափման հարցը։ Մասնագետները ստորգետնյա գետնանցումներ ու վերգետնյա անցումներ են առաջարկում համար 3 եւ համար 7 դպրոցների մոտակայքում։ Ծրագիրը կյանքի կկոչվի 2021 թվականի կապիտալ ներդրումների ծրագրով։ Նախագահը հանձնարարեց քննարկել ու առաջարկներ ներկայացնել ազատամարտիկների փողոցի բեռնաթափման վերաբերյալ։ Գալցավը ես գտնում եմ, որ երկու ովանենք, մի փուլ ավարտենք, որտեղ մեկա ցանկացած պարագայում աշխատանքատերու ժամանակ սահմանափակումներ լինելու անդեղ։ Քննարկվեց նաև նախկին գյուղ քոլեջի շենքի տեղում պուրակ կառուցելու հարցը։ Որոշում կայացրեցի, եթե քանդման ենթակա է, այդ շենքն էլ քանդում, այդ օբշիժիցիան էլ քանդում, մի մտ պուրակ անենք տեղ։ Որտեղ քաղաքի այդ հատվածում ոգնիք վիճ, մանավանդ դեր մոք արդեն քաղաքում պիտի փորձենք պուրակների քանակը ավելացնել։ Մարինե Մկրտչյան, Հովիկ Արաքելյան, օր